Միսը, հացը, ձեթը, ձունը վերջերս տանկացել են երկնիշ թվերով, տոկոսներով, ինչով է դա ըստ ձեզ պայմանավորված։ Առհասարակ ներկայումս Պարենի միջազգային գների ինդեքսը իր առավելագույն մակարդակում է գտնվում, այն ինչ տեղի ունենում մեր տնտեսությունում, առավելապես միջազգային շուկայում Պարենի և հումքային ապրանքների գների աճով է պայմանավորված։ Դա փոխանցվում է մեր տնտեսություն և բարձր դոլարային գների միջոցով, և դրամային գների վրա դա արտացոլվում է ավելի բարձր մակարդակով, որովհետև առկա է որոշակի արժեզրկում դրամի, և նաև վերնափոխադրումներն են ավելի թանկացել, և այդ միջազգային շուկայում այդ գների փոփոխություններն արտացոլվում են մեր սպառողական շուկայում գների մակարդակի վրա։ Եկեք օրինակով նայենք։ Հայկական հավը ածում է հայկական ձու։ Միջազգային տենդենցները ստեղ կապ ունեն, դա ոչ բենզին է, ոչ գազ է, ոչ միայն այնպիսի ապրանք, որը հնարավոր չէ Հայաստանում արտադրել և կամ չի արտադրում։ Այնուամենայնիվ ձուն, չգիտեմ, 20-քանի տոկոսով թանկանում է։ Ինչպես է միջազգային պարենային ինդեքսը դրա վրա ազդում։ Շատ լավ։ Եթե նայենք, թե ինչպես է ձևավորվում ձվի ինքնարժեքը, հա, հավի կերի համար կերը ներմուծվում է, դրա գինը հնարավոր է աճի, հա, որոշակի ինքնարժեքում որոշակի տարրեր կան, որոնք կարող են ավելանալ, բայց ես որպես կենտրոնական բանկի ներկայացուցիչ ձեզ պետք է ասեմ, որ կենտրոնական բանկը երբևէ չի կենտրոնանում առանձին ապրանքատեսակների գների վրա, քանի որ կենտրոնական բանկի գործիքները վերաբերում են փողի գնին և փողի քանակին, կենտրոնական բանկն իր քաղաքականությամբ ազդում է ընդհանուր առմամբ համախառն պահանջարկի վրա, թե ինչքան պահանջարկ կձևավորվի, և հետևաբար առանձին ապրանքատեսակների գների վրա կենտրոնական բանկը չի կարող ազդել, չունի այդ լծակներն, այդ գործիքակազմը։ Իսկ այդ հարցը, որ դուք բարձրացնում եք, այո, դա առաջարկի գործոն է մեր սպառողական շուկայում, գների ձևավորման վրա, նույնն էլ յուղի մասով է, նույնն էլ հացահատիկի և այլն, դրանք ընդհանուր առմամբ գների մակարդակը բարձրացրել են, բայց այդ գների մակարդակի աճը նաև ձևավորել է տնտեսվարողների մոտ, նաև հասարակության, լայն հասարակության մոտ գնաճային սպասումներ, և հենց այդ տեղական արտադրանքի գների մեջ գուցե որոշակի հավելադիրներ են ավելացնում տնտեսվարողները, կանոնակայր կարգի, հա, ձեր ուստավի, հա, ոնց են ասում, դուք պետք է զսպեք գնաճը, չէ, ձեր ֆունկցիաներից մեկն է, բացի վերաֆինանսավորման տոկոսադրույքը փոխելուց, էլ ինչ մեխանիզմներ, ինչ գործիքներ ունեք գնաճը զսպելու։ Մի հատ փոքր հստակեցում անեմ, գնաճի զսպումը չի միայն մեր նպատակը, ընդհանուր առմամբ գների կայունություն ապահովելը, երկու հիմնական նպատակ, նաև ֆինանսական կայունություն ապահովելը, ուզում եմ ասել նաև ցածր գնաճը պետք է վերադարձվի նպատակային մակարդակին, որը մեզ մոտ 4%-ն է կազմում, հիմնական գործիքը մեր գործիքակազմում դա վերաֆինանսավորման տոկոսադրույքն է։ Հիմա այդ 4%-ը դուք խոստանում եք, որ կլինի 4%, թե ինչ։ Մենք հավատում ենք և ամեն ինչ անելու ենք, որ գնաճային սպասումները այս պահին, որ առկա են, խարսխվեն, և գնաճը վերադառնա 4%-ի։ Եթե ձեր կանխատեսումը չի իրականանում, չէ, դուք ասում եք ներողություն չստացվեց, ինչ եք ասում։ Մենք բացատրում ենք, թե ինչու չստացվեց։ Նախ մենք բացատրում ենք, թե ինչ ենք անելու, որ ստացվի, և հրապարակում ենք այդ ամբողջ մոդելային համակարգը, ինչ դատողություններ ենք կիրառել, ինչ ռիսկեր ենք տեսնում, և երբ որ չի իրականանում, բնականաբար այդ ժամանակահատվածում որոշակի գործոններ ազդում են գնաճային միջավայրի վրա, բացատրում ենք, թե ինչու չի իրականացել, և ցույց ենք տալիս այն ուղին, որով շարժվելու ենք, որպեսզի իրագործվի նպատակային ցուցանիշի ապահովումը։ Եվ այդ մասին և հասարակությանն ենք հաշվետվությունների միջոցով հաշվետվելի լինում և տարեկան մեկ անգամ ազգային ժողովում։